Բարև բոլորին եւ բարի գալուստ հարգելի հետեւորներ, մենք շարունակում ենք խաղալ Far Cry 4-ը։ Ինչու ենք այսօր ուրեմն սկսում գլխավոր մենյուից, որովհետեւ անմիջապես խաղ մտնելուց անմիջապես հետո մենք ունենալու ենք cast սցենա, որը իրենից ներկայացնում է այսպես ասած սյուժետային առաջադրանք, բայց իրականում ինքը խաղարկային չէ, այսինքն մենք այդ սյուժետային առաջադրանքի շրջանակներում այսպես ասած որևէ գործողություն չենք կարողանալու կատարելու, պարզապես պետք է հետևենք խոսակցությանը ընդհանուր զարգացումներին։ Բայց ինչ որ նշեցի, դա հանդիսանում է սյուժետային առաջադրանք ու առհասարակ ինչի մենք խաղի շրջանակում չենք հասնում տվյալ առաջադրանքին, այլ միանգամից սկսում ենք մենյուից, որովհետև ստացվեց իմ մոտ այնպես, որ ես պատահական հայտնվեցի համապատասխան տարածքում ու խաղը ինձ այլևս հնարավորություն չտվեց, որ սկսեի որոշակի տարածքից, օրինակի համար որոշակի հեռավորությունից։ Դե ինչ, այսօր կսկսենք այդ առաջադրանքը, կկատարենք տվյալ առաջադրանքը սյուժետային ու եւս հերթական մեկ առաջադրանք կկատարենք, որովհետեւ իրականում այդքան ժամանակատար չէ, ինչքան կարելի է պատկերացնել։ Սկսեցինք, գնացինք, չեք մոռանա այս ընթացքում բաժանորդագրվել ալիքին, թողնել ձեր մեկնաբանությունները, կարծիքները եւ միշտ հիշեք, որ զանգակի կոճակը հարկավոր է ակտիվ միացրած թողած։ Սյուժետային ուրեմն տվյալ առաջադրանքի շրջանակում մենք զրույց ենք ունենալու փոքր բղադրայի հետ։ Բղադրային, հավանաբար դուք գիտեք, այն փոքր աղջնակներ, ով այդքան, այսպես ասած, չի երևում խաղի շրջանակներում, բայց ինքը որոշակի իմաստով առանցքային հերոսուհի է։ Թե ով է ինքը, ինչ կներկայացնե իրանից, ես ընթացքում կխոսեմ իր մասին։ Բղադրան ինքն է։ Никогда такого не видел. А я не видел, чтобы кто-то носил с собой прах матери. Скажи, моего отца хоронили так же? Я их не помню. Но с тех пор золотой путь расколот. Если бы он пал в бою, все было бы по-другому. Только вот его убили. Так, стоп, убили? Как это? Кто? Я знаю только, что его убили в его же доме к востоку от Банапура. Может быть, там ты сможешь узнать больше. Но будь осторожен. Там теперь правит Нур. Я пойду. Ну, իրականում տվյալ առաջադրանքը հենց այս կանն է, ժողովուրդ մի փոքր կարող է տարօրինակ թվալ, բայց սա համարվում է հենց իրականում սյուժետային առաջադրանք, որը նոր մենք ձեր հետ միասին հենց նոր անցանք։ Ну, ինչ տեղ ունեցավ իրականում այս ընթացքում, մենք ականատես դարձանք ինչ-որ ցիսակատարության, ավելի շուտ ցիսակատարություն չէ, ինչ-որ ավանդույթ մարդկանց հող են հանձնելու, այսպես ասած, ու հավանաբար գիտեք, որոլորդել, որ արևադարձային, այսպես ասած, արևելյան կամ թե արևմտյան հնարավոր է կշպտեն, բայց որոշակի տվյալ երկրներում նման կերպ մարդկանց կհանձնեն հողին, շակերտավորի իմաստով, որովհետև մարմինը կայր են փաստորեն ու հողին հանձնելը այլևս դերակատարություն չունի։ Պեյգան մինն է, ինչպես միշտ, յուրաքանչյուր առաջադրանքից հետո ինքը մեզի հետ կապի դուրս կգա։ Մինչև Պեյգանը խոսամ, մենք շարժվենք արդեն։ Լոնգինի առաջադրանքը կատարենք, Լոնգինի նախորդ մասերից մենք իմացանք ով էր, ինքը զենք զինամթերքի հետ կապված անձնավորություններ։ Այսօր կկատարենք նաև իր հետ կապված առաջադրանքներից մեկը, որը էլի սյուժետային առաջադրանք է, ու իր հետ կապված մյուս առաջադրանքները արդեն ոչ սյուժետային են, կամայական են։ Շարժվենք մենք Լոնգինի մոտ, վերցնենք համապատասխան առաջադրանքը։ Իսկ ինչ կապված էր ուրեմն Բհատրայի հետ, Բհատրան մեզի հայտնեց, որ տվյալ երկրում փաստորեն Կիրատում այս կերպ է ցիսակատարությունը, ու այն հարցին, մեր գլխավոր հերոսային հարցին, թե իրավորն էլ են նման կերպ հանձնել հողին, իրականում Բհատրան պատասխանեց, թե եթե ուրեմն Էքսոն սպանենք ընթացքում, եթե մեր խաղային խաղի շրջանակներում մեր հերը ուրեմն մարտի դաշտում ընկած լիներ, ամենայն հավանականությամբ իրան նման կերպ կհանձնեին հողին, բայց իրականում
հորը, խաղային հերոսի հորը սպանել են իսկ տան մեջ, ու սյուժեի հետագա զարգացումները մեզ փաստորեն պետք է տանեին հենց այդ տունը, այսպես ասած մեր հայրական տունը, բայց մենք այս պահին կշարժվենք լրիվ ուրիշ ուղությամբ, փորձենք լոնգինի առաջադրանքը կատարել։ Իրականում ով է սպանել ուրեմն խաղի գլխավոր հերոսի հորը, ես իրականում դա գիտեմ ժողովրդությամբ, բայց իմ կարծիքով պետք չէ այս պահին կենտրոնանալ այդ առաջադրանքի վրա, որովհետև սպոյլեր կլինի ինչ-որ իմաստով որոշակի սյուժե արդեն հետաքրքիր չի լինի անցնել։ Իրականում այդ ամենը շատ հետաքրքիր է, բայց մենք դրան կանդրադառնանք դեռ։ Այս էլ որոշակի տարածքեր, որոնով մենք բացեցինք քիչ առաջ, թեյի արտադրամաս էր ինչ-որ էլի, ֆաբրիկան էր սա։ Բհատրայի հետ կապված ես ինչ կուզեն այն նշել, լրացում որպես այդպեսին, իրականում ինչ-որ նշեցի, ուրեմն Բհատրան ինքը գործող կերպար չէ, բայց բավական առանցքային կերպար է այն իմաստով, որ ուրեմն խաղի կրոնական, այսպես ասած, իմաստով ինքը կհանդիսանա գլխավոր աստծո երկրային մարմնավորումը, մոտարապես այս կարգի բան ժողովուրդ, այդ կնշանակի, որ ինքը կրոնական իմաստով ահագին լուրջ անձնավորություն է, անկախ իր տարիքից, ու ինքը իրավունք ունի ինչ-որ պահի, ինչ-որ հանգամանքների բերումով անմիջապես դառնա կիրատի, այսինքն խաղային տվյալ աշխարհի թագավորը կամ թագուհին։ Ու հենց այս արծանը բանաշուրի արծանն է, եթե ես ճիշտ կհիշեմ, ինքը հենց խաղի շրջանակներում ստեղծված գլխավոր աստվածն է։ Ինչ այլոց խաղի գլխավոր հերոսի մայրը, այսինքն խաղի շրջանակներում մեր մայրը ևս, ժամանակին հանդիսացել է Տարուն Մատարը։ Տարուն Մատարան հենց այդ անձնավորությունն է, ով որ սպեսած գլխավոր աստծո երկրային մարմնավորումը կհանդիսանա։ Ու բնականաբար մենք խոսանք խաղի շրջանակներում հորինված միֆոլոգիայի մասին, ու ավելի շուտ ոչ թե միֆոլոգիայի մասին, այլ կրոնական ուղղվածության մասին, իրականում երևի թե կարող է ինչ-որ բաներ զուգադիպություն լինեն, բայց մեծ հաշվով Far Cry 4-ում սեփական անհատական ուրեմն կրոնական ուղղվածությունն են ստեղծել հեղինակները, որի մեջ երևի թե կարելի է խորանալ անվերջ։ Մի խոսքով ժողովուրդ, իմ կարծիքով մոտավորապես ես կարողացա բացատրել ինչ ինչոց էր, իսկ հիմա փորձենք արդեն կենտրոնանալ մեր երկրորդ սյուժետային առաջադրանքի վրա, Լոնգինի հետ կապված առաջադրանքը, ու իրանից վերցնենք հեշտական առաջադրանքը, բայց մինչև ներս մտնելը բերեք ես սունդուկները իհարկե բացենք, որից հետո մտնենք հասկանանք Լոնգին ինչ առաջադրանք է տալու մեզ։ Գնացինք։ Ադժայ, բրատ մոյ, я как раз думал, что мы должны объединиться, ты и я. Промысел Божий направил тебя ко мне. Благословен Господь, твердыня моя, научающий руки моей битве и персты мои брани. Это псалтир. А смысл? Солдат всегда верен своему долгу, даже если этот долг привел его в страну безбожников вроде этой. Мы солдаты, и наша цель — защищать, убивать. Знаешь, что необходимо для этого? Вера. Ствол, Аджай! Ствол! Без него не пройти бедствию по морю и не поразить волны морские. Поможешь мне, и Золотой Путь получит свое оружие. Ладно. Славьте Господа, пелена спала с глаз юнца. Такое дело. Вертолет, доставлявший груз через горы, упал. Возьми этот датчик, опереди армию, отыщи посылочку. Господь наш дарует тебе транспорт. Что скажешь? Аминь. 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 Ну иди, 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 отдай!
Վերցրեցինք լոնգինի առաջը դրանքը, նա գորնը է պրոպվեց, և ես բիզոնով է, երևի թե բիզոն է, ու լոնգինի առաջը դրանքի համաձայն մոտակա լերներում, որոնք որ մեր տեսադաշտում են, ինչ-որ ուղղաթիռ է վթարի ենթարկվել, ու դատելով լոնգինի հետ կապված առաջը դրանքներից, ենթադրություն կա թե, ուրեմն այդ ուղղաթիռը ինչ-որ զենքեր է տարել, որը բնականաբար կարող է օգնել ոսկե ճանապարհին ենք խմբակցությանը, որի մեջ մենք ներկայումս կգտնվինք ու մեր հերթին կուզենք կօգնացնենք իրանց։ Մեր խոսքով ըմբրի համապատասխան տարածքին հասնենք ու ինչ որ բանակայիններ կան, այսպես ասած, իրանց շրջանցելով փորձենք այդ բեռին հասանելիություն ունենանք։ Այս անձնավորությունը մեզ հասցնելու է համապատասխան տարածքը։ Գնացինք։ Համապատասխան հասցնելու ուրեմն gameplay, այսպես ասած, մեխանիկան ակնթարթային է, նույնիսկ որ որոշակի տարածություն մենք իհարկե չենք անցնի։ Ու արդեն համապատասխան գործում ենք մենք։ Стреляйте по наледям, обрушивая их на врагов. Я уже почти пришел туда, куда тебе надо. Отлично, Аджай. Достигнешь места катастрофы. Осторожней. Армия короля пошлет солдат, чтобы присвоить груз из вертолета. Разбей мерзавцев! Или просто укради груз, как вурпач. Ну, թակավորական բանակի զինյալները իրանց հերթին եկել են այդ ուղղաթիռի հետևից, որովհետև իրականում կարևոր բեռ է։ Ես նշեցի, որ մենք իբր թե գիտենք, որ դա զենք զինամթերք է, բայց իրականում այդ այդպես չէ։ Ու հետաքրքիր է, որ լոնգինը մեզ նման առաջադրանք է տվել առհասարակ։ Ցանկացած առաջադրանք լոնգինի հետ կապված է իրականում զենք զինամթերքի հետ, բայց ոչ ես մե պարագայում։ Եթե ես չեմ սխալվում, մեզ պետք է նաև այսպես նա կենթանիներ սպանենք, որովհետև այս տարածքում գտնվող կենթանիների մորթուց հատուկ միջոց կարող ենք պատրաստել, որոնով փաստորեն այս կենթանիները համապատասխան տարածքում մենակ գտնվին։ Այս առաջը դրանքը ես կհիշեմ։ Ահակեն հետաքրքիր առաջը դրանք է, ու այն իմաստով, որ իր լոկացիան նման չէ բոլոր մյուսներին, ու առհասարակ տեսադաշտն էլ բքի սպեսած պատճառով ցածր տեսանելիություն ունի։ Եթե ուշադրություն դարձնեք, այս պահին տեսեք ինչքան կտատանվի ուրմն նշանառությունը։ Այդ պայմանավորված է, այսպես ասած, խաղում իբր թե քամուց։ Փորձենք իրան դանակով սպանենք այդ դեպքում։ Թթվածին վերցրեցինք։ Ես միաժամանակ կուզեմ նաև այն ինչ որ կտեսնենք այս պահին ուրեմն մեր քարտեզի վրա վերցնենք ժողովուրդ, որովհետև այս տարածք այլևս հնարավորություն չենք ունենալու ետ կանք։ Բայց միաժամանակ պետք է ուշադրություն դարձնենք մենք թթվածնին։ Թող մոտենան որ սպանենք։ Ես քանի անգամ աղբեր, ինչի՞ չես մեռնի։ Ինչ կատարվավ աղբեր։ Չմեռավ, վերջում։ Ամեն ինչ հոտս ցնվեց։ Լավ, այլ որ տագնապ չեն հանել։ Ուրան է ադամանդի մյուս սունդուկը սպերեք բացենք, այս տաղացք այլևս հնարավորություն չենք ունենալու գալ։ Պազմ պաշարը լրացրինք, հա ինչ որդ է։ Քարտեզը չգիտեմ, մինի քարտեզը մեզ ցույց կտա թե չէ։ Չէ, այս տարածքում ամեն ինչ փակ են, բայց որ հիմնական քարտեզին ուշադրություն դարձնելու անհրաժեշտություն ընդհանրապես չկա։ Մեզ առհասարակ պետք է այս ուղությամբ իջնենք ներքև։ Բերեք այս հատվածում վազենք, ինչի՞ չէ, որովհետև
կարող է եւ թթվածնի խնդիր ունենանք հետո գայլերի ցենա Поиск объектов. Поиск предметов начинается автоматически, когда вы оказываетесь в области, где находится объект поиска. Мигающий индикатор начинает светиться ярче, когда вы приближаетесь к объекту. Если вы стоите лицом к цели, индикатор прекращает моргать и становится зеленым. Ну, это համապատասխանսարքի մեխանիկան խաղի հեղինակները մեզ ներկայացրեցին. Իրականում դժվար բան չկա, որովհետև ինքը բավական նման է ուրեմն Far Cry 2-ում հանդիպած մեխանիկային, բայց այստեղ Գալերունք, որոնք որ սոված, սոված գալեր են, որոնք որ արձակման մեր վերապերեք, կաշիները հանենք, ոչ ինչ, ու ավելի շուտ մորդիները հանենք, էլի գալքա, հա ես կողմերը ինչ խորդ է, որնոցը համենային դեպես հուկա, ինչ սև գալեր են դեմինը, բայց նկատեցիք չէ, գայլերի ողմակ է, ուրա մյուս մրա, տակ, ես ուղությամբ հա ինչ խորդ է, ու երևի այն ընգածն եք տեսնեմ, ասիլ է, Բերեք սիկ վերցնանք, սիկ մեզի պետք է Դատարգ էր, ինչ որ այլ մոտը դատարգ էր Найдите оставшийся грузик при помощи следующего устройства Լավ, բերեք առակացնանք մեր փոքրը Եթե թթվածինը վերշացավ, լավ չի այն ժող Ես չեմ շի, արդյոք կմեռնի խաղային հերոսը, թե չէ, բայց ամեն դեպքում կարող է եմ մեռնի Իսկ եթե մեռավ, այդ կնշանակ է բնականաբար թազայնք սկսել Ագարագորդների նշենք Երևի թե ես կողմերն է, լավ, դիք հասկցանք Երինք ես պելարագի վերա Ու հատ էի համա արմին ընգած Քանի հոգի ունինք ստեղ, երեք հոգի ունինք, պտի առագացնենք, որովհետև հտվածինը արդեն պրզնելու վերա է, բերեք սպեսի շնկ երևի թե Աղպեր ես ինչ ուշ կմերնեմ սոնք Աղպեր ես ինչ ուշ կմերնեմ տեքստուրաներին սաղ կգմնի պաստոր են էլի շատ դժվարության պես տարածքները անցանք կիսլարոտ, կիսլարոտ, թթվածին, թթվածին տվեք, ահը վերցնենք սոնք ուրան եմ արմինը, ով է գան ընգած մարմին նուր դեղ էր, հա սիկ էր երևի թե չէ, թե չէ, սիկ չէ ու դեղ էր ընգած մարմինը, ստեղաներ էր աղպեր, բայց ընգած գրուզը մնայդինը, աղ դիա ստեղ էր, հա
դատար գերելի։ Իսկ տեպեր։ Լայր գուտեք ունենք ստուգելու, հա։ Չենք մորանա ես սունդուկները բացել։ Մե ադմել ես կողմերը կար ինչ-որդ է։ Ուրանը։ Բազեցինք առաջ։ Ու իրականում ես ձյունա սահնագներից եմ ենք կրանք օգտվինք, բայց անհրաժեշտություն չկա այս պայն։ Իսկ թե հագարագորդունինք, ով պատրաստ կսպասը մեզի։ Ողու, ստեղից եմ մել պետ չէ հաստատ։ Կրանք ստեղ շրջանցենք, թե չէ, բայց բերեք փորձենք, ու մեզ պետք է իրականում բեր բարձրանանք, ըմբես որ կրանք օգտվինք ես կորձիկից։ Փորձենք ներքևից բարձրանանք, հագարագորդին հանգարծակի բերենք։ Ես ուղությամբ է մեզը պետք շարժվել առաջ, ստեղ գայլեր ունինք, հովազ է ավելի շուտ ոչ թե գայլ է, լուսան է, հովազ է, վազը ցեկավ ստեղ այն ինչ-որդ է։ Այդ առազիվը չէ հարցագում էր վերա։ Առազիվը նիչավում էր վերա։ Դատարգ էր, շրելի դատարգ էր, մնաց վերջի տեղը ստուգենք պաստորեն ու… Որ ես գիտեի, որ ես առազիվը պետի հարցագում էր վերա։ Ախպեր մի ընդեղից է ես լուսանը կը հարձակվին էր վերա։ Մեր ադմել կմնա արձիվը հարձակվին էր վերա ու վսյո կմերնինք։ Իրա պարտությամբ կարել է լրիվ համարել ուրոնչոր միջին պարտության առաջը դրան, որովհետև իրականում այդքան հեշ չէ ինչքանք թվա առաջին հայացքից։ Ու ստեղ է լինենք իհարգել հովազ, լուսան է, հովազ է, ամեն տեպքում իրան էլ սպանեցինք, չնրած ես թե մեմ առհասարակ կենտանիներին սպանելուն, ստեղ խաղը շրջանակներում մեզի պետք է, իրանցից շատ կարևոր ուրումն բանուս կրանք խաղակենք, տեսնք կրանք տարակցնենք սիկ չէ։ Իրականում պարս է պեջը շատ առաջ հեշտանք ես կորզիքով, որովհետև պարզերը պետի ներքև մերնի, ընդև ուդևոր կիշնինք։ Ո, արջ ունինք ստեղ, արջին պուլի մյոտով մի անգամից, իսկ պուլի մյոտը շատ լավ զենք է, ենքանով է լավ ինքը, որ մոդիֆիկացվածն է մեր մոտ։ Դրակ մի ադում համազրնք ուլ դեղ է, երևի թե ես կողմ էր, հա։ Մոժետ հատյաբ ես, եսլ են ետ, դո ես նչիվո նի պնիմայ։ Վերջինն էլ էր, դատարկ, այդ կնշանակի որ բանակայինները երևի թե արդեն գտել են համապատասխան, ուրեմն բերը,
Բայց եթե ուշադիր եղաք, ժողովուրդ տեսակ, որ ինչ-որ փոքր արգղիկների մեջ մենք ինչ-որ բաներ մանկուք ենք, այդ կնշանակի, որ բնականաբար դժվար թե զենքերը կարողանան թաքցնել այդ արգղիկի մեջ, ինչը կնշանակի, որ փաստորեն մենք իրականում ուրիշ բանի հետևից ենք եկել։ Ինձ կարծիքով դժվար չէ գուշակել, թե փայտե փոքր արգղիկի մեջ ինչ կարելի է թաքցնել, որ հետաքրքրի լոնգինին, առավել եւս թակավորական բանակին, իդեմս թակավորին Պեգան Մինին սպեսած։ Իշխանով հասկացանք, այս բերով հետաքրքրված են շատ շատերը, որ ամեն դժվարության անտեսելով փորձել են հասնել ստեղ, ահա, ստեղ արձակվան մեկի վրա, երկուսին սպանեցին, սպասենք թող մոտիկնան, ոչ կարելի մորտի չգինեմ, մեզ պետք է թե չէ, մեկին սպանեցինք, լավ է, մենք խաբար չեղան։ Խոշոր կղալեր էստեղ էլ ինչ ուտակշկիշ տեսք ունի։ Հոպ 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 հոպ, բես են ենք հագարագորդը մեզ իշունը գադե։ Երեք միամ շերենք իրանց, ունենք երևի թե հենց ես ուղիցի ամպեք ու կան։ Ահա, ո՞, մեր հոգիներ խաբար եղավ, հա, փաստորեն, լավ, ոչ, ասենք ոք ընկերանք, այսպես է սպանենք, այ լավ զենք էր, ամուկը հանես, բայց ուժեղ զենք էր։ Տաք, բարձրանանք վերև, մեզ պետք է, որ վերև բարձրանանք, այս ընտաշկում կարելի է բուժվել մի ադ հակառակորդ ստեղ ունենք, մեկ, ու, ականոների դուրդ է, հա, ինչ-որդ է, ձհն է երդ ձերկը, նրնական է դուրդ ավել շուտ, տոսերի գաներին առաջին չենք կրա կրակ է, ըհը, հանով որ կրագել էր մեզի լավ չեր էր ենք հետանաբար։ Վիարնից ես կլոնգին ու, հա։ Վերջի արգղը ես իշկանով հասկցա բացված չեր, որովհետև երևի թե եթե վերադառնալու ենք մի իրականում հենց լոնգինի մոտ, այդ կնշանակի այն ինչ-որ պետք էր մեզի կտնեինք, գտել ենք իրականում, սպասենք տեսնենք ով է իշնելու։ Այպես ժայ զորք կա ստեղ, հա։ Շերենք, ստե կամ չի թողա ուշեր ենք, սուր կարող է սպանենք, այա ես կզիր, երսիս կզարմանա, եթե ինձ մեզ զարգով սպանենք, ըհը, ինաց մեր հոգիմ, հա։
տեսնելի հակառակորդում ընդա ուրան էս։ Ուր թերով։ Սպլերագի երևն անցան ինչ-որդ է։ Մեզ իրականում ըտկան էր հետաքրքիր չէր, բեռնենք սիկ, ահա։ Գնաց ենք ետ մեր խոսքով ժող, երևի թե ես առաջը դրանքը արդեն ավարտեցինք։ Ահա, սիկեն ուստեներ, ով որ մեզ բերեց։ Նամաստե ուստա գնացինք։ Նու պաստորեն 4-րդ արգղիկը փոքր արգղիկը բացված չէր ու մենք եկել էինք հենց այդ արգղիկի ետևից։ Ին մոտ մեր փոքր մենտաբավորությունը ստեղծվեց որոշակի հատվածի թե 4-րդը բաց էր, չգտան քարգավոր բեռը, բայց իրականում չէ։ Ու հա, տեսեք վերան ինչ որ բան էր։ Փակծված բանալին էր ամենայն դեպս փական է, այսպես ասած։ И как человеком положено однажды умереть. Ну, կարելի է պատկերացնել, որ այս արգագիկի մեջ ինչ որ ատրճանակ փոքր դրված կլինի, բայց իրականում То, что зовут кругом жизни, на самом деле это жизнь на чужих костях. Ешь или будь съеден. Для животных это выживание. А люди зовут это бизнесом. Это бизнес, Аджай. Проклятый бизнес. Меня спасла пуля в голову. Она убила старого Лунгина, страшного человека, имя которому было Палач. Эта пуля продырявила мой череп, чтобы пустить свет Божий в мое сознание. Я был крещен в водах Гока Фоллс. Так, а бриллианты? Левит 17:11. Потому что душа тела в крови, ибо кровь сия душу очищает. Это тени былого, что неустанно преследуют меня. Каждый бриллиант — грех, совершенный мной. Коих было много. В итоге, что с оружием? Оружие? Будет! Иди! Передай Амичи и Сабалу эту благую весть. Да, и, кстати, на старой чайной фабрике Деплёр готовит к отправке большую партию опиума. Что? Опиум? Мерзкий бизнес повсюду. Иди! Скажи им! А как закончишь, навести меня, ибо не пристанен промысел Божий. Ինչքանով դուք էլ հասկացաք, ինչքանով արդեն պարզ դարձավ, Ժողովրդյան իրականում Լոնգինը մեզի ոչ էլ գրկել էր զենքերի, հետևից իրականում մենք փաստորեն մանենք գալիս այդ ատամանները, որ Լոնգինին հարկավոր էր։ Դե ինչ, Ժողովրդյան, բերեք այս կանով ավարտենք մեր տվյալ խաղային հատվածը, հետաքրքիր էր, գրեք մեկնաբանություններ, լայքերը դրեք, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ մասում, հաջողություն բոլորին։